Պալուս հայր ձեր հետ Արման Նաքոթուփսից ու այսօր մենք խոսենք unit testing-ից։ Այս դասին մենք սովորենք առաջինը, թե ինչ է unit testing-ը, երկրորդ, որոնք են նրա առավելությունները, երրորդ, մենք իմանանք, թե unit testing-ի ինչ տեսակներ կան, և չորրորդ, մենք կտեսնենք unit testing-ը իրական օրինակի վրա։ Ինչ է unit testing-ը, այն ավելի լավ հասկանալու համար եկեք բերենք հետևյալ օրինակը։ Մեր առօրյա ծրագրավորման կյանքում, երբ մենք ամեն անգամ ինչ-որ ֆունկցիային ավելացնում մեր պրոյեկտին, այն պետք է նախ տեստ անենք, որպեսզի համոզվենք, թե ամեն ինչ նորմալ է այդ ֆունկցիայի հետ, նոր այն push անենք դեպի production։ Սակայն շատ հաճախ նաև ձեր այդ գրված ֆունկցիան կարող է ինչ-որ պրոբլեմներ առաջացնել ձեր պրոյեկտի նաև այլ հատվածներում, այսինքն այս process-ը պետք է ավտոմատացվի, և երբ պրոյեկտի չափերը շատ ավելի են մեծանում, դա գրեթե անհնար է ձեռքով այդ ամեն ինչը տեստանել։ Այսինքն unit test նշանակում է ձեր պրոյեկտի ամեն մի unit-ի, ամեն մի ֆունկցիայի համար գրել կոդ, որը ավտոմատ կերպով կտեստավորի այդ ֆունկցիան։ Ավելի կարճ ասած, unit test նշանակում է գրել կոդ, որը կտեստավորի ձեր պրոյեկտի կոդը։ Որոնք են unit testing-ի առավելությունները, առաջինը, դա ինչպես նշեցի, այն ավտոմատացնում է ձեր կոդի տեստավորումը։ Երկրորդը, unit testing-ից հետո շատ ավելի քիչ քանակությամբ բագեր են փոշարվում դեպի production։ Երրորդը, դա այն է, որ unit testing-ը ձեր պրոյեկտը ավելի ճկուն է դարձնում, այսինքն unit testing-ից հետո նոր ֆունկցիա ավելացնելուց դուք վստահ կլինեք, որ պրոյեկտի այլ հատվածներում այդ ձեր գրված նոր ֆունկցիան ինչ-որ ուրիշ խնդիրներ չի առաջացնի։ Չորրորդը, դա այն է, որ unit testing-ը ձեր կոդի որակը բարձրացնում է և այն ավելի հասկանալի է դարձնում։ Օրինակ, եթե դուք աշխատում եք թիմով և եթե չեք հասկանում այլ developer-ի կողմից գրված կոդը, ապա կարող եք նայել այդ կոդի unit test-ը, որպեսզի ավելի լավ հասկանաք, թե այդ ֆունկցիան այդ կոդի ինչի համար է նախատեսված։ Եվ չորրորդ, unit testing-ը օգնում է ձեր պրոյեկտը ավելի շուտ ավարտել, քան նախատեսվածն է, քանի որ unit testing-ից հետո շատ ավելի քիչ բագեր են փոշարվում production, դա նշանակում է, որ պրոյեկտը ոչացնելուց հետո ձեզ առանձին ժամանակ հարկավոր չի լինի տրամադրել testing-ի համար։ Unit testing-ի ինչ տեսակներ կան։ Առաջինը, դա test after method-ն է, այսինքն դուք սկզբում գրում եք ձեր ֆունկցիան, նո դրանից հետո գրում եք ձեր տեստը, որպեսզի այն կարողանա ավտոմատ կերպով տեստավորել ձեր կողմից գրված ֆունկցիան։ Երկրորդը, դա integration testing-ն է, այսինքն սկզբում դուք գրում եք unit test ձեր բոլոր ֆունկցիաների համար, և դրանից հետո գրում եք մեկ այլ test, որը կստուգի, թե այդ unit-ները, այսինքն այդ ֆունկցիաները իրար հետ ինչպես են աշխատում։ Եվ երրորդը, դա test driven development-ն է, այսինքն դուք սկզբում գրում եք test-ը, որից հետո գրում եք արդեն ֆունկցիան, այսինքն ձեր ֆունկցիան պետք է գրեք այնպես, որ այն փասանի ձեր կողմից արդեն գրված test-ը։ Հետագայում մենք ավելի մանրամասը կքննարկենք test driven development-ը եւ integration testing-ը, եւ ձեզ խորդ կտամ բաժանորդագրվել մեր ալիքին հետագա նորությունները բաց թողնելու համար։ Okay, մինչև դեմոյին անցնել, այստեղ կուզեմ նշել, որ գրեթե բոլոր ծրագրավորման լեզուների framework-ները ունեն իրենց համար նախատեսված առանձին unit testing-ի library-ները, սակայն կոնցեպտը բոլորի համար գրեթե ամբողջովին նույնն է։ Եվ այս դասում մենք ունենք web application, որը գրված է Django-ի միջոցով, և այստեղ կօգտագործենք Django-ի համար նախատեսված library-ն unit testing-ի համար։ Այս դասին մենք տեստավորելու ենք հետևյալ web կայքը, ինչպես տեսնում եք, այն բաղկացած է 3 edge-երից, այն ունի իր profile edge-ը, login edge-ը և registration edge-երը, հիմա մենք գտնում ենք login-ում, և այստեղ ունենք նաև profile edge-ը և ունենք registration edge-երը, ուրեմն որն է խնդիրը հետևյալ web կայքում, եթե տեսնում եք, մենք ունենք profile page-ը, որին բաժանորդները կարող են տեսնել միայն login-ից հետո, սակայն եթե ես այստեղ կլիկ անեմ profile page-ի վրա, ապա կտեսնեմ, որ շատ հեշտությամբ կարող ենք տեսնել այս էջը։ Եվ եթե օրինակ այստեղ ունենայինք unit test գրված մեր profile page-ի համար, մենք տեստի ժամանակ շատ արագությամբ կգտնեինք այս բագը և fix կանեինք։ Հիմա եկեք տեստ գրենք մեր profile ֆունկցիայի համար, այսինքն երբ որ մենք գրենք տեստ, ապա կտեսնենք, որ այն fail է լինում, այսինքն կտեսնենք, որ user-ները կարող են շատ հեշտությամբ access ունենալ profile edge-ին, login, առանց login լինելու,
եւ դրանից հետո մենք fix կանենք այս bug-ը եւ եկեք բացենք patch-arm-ը։ Այստեղ patch-arm-ը բացելուց հետո, ինչպես տեսնում ենք, ունենք այստեղ test.py-ը, ինչպես նշեցի, գրեթե բոլոր framework-ների իրենց տեստավորման ստրուկտուրան, եւ մեր բոլոր տեստերը պետք է գրենք մեր test.py ֆայլի ներսում։ Հիմա մենք ցանկանում ենք ստուգել profile page-ի access-ը եւ դրա համար եկեք գրենք հետեւյալը։ Այստեղ պետք է գրենք test access, այսինքն մենք տեստավորում ենք access-ը եւ այն պետք է ժառանգի մեր test case class-ից։ Եվ առաջին տեստը, որ մենք ուզում ենք գրել, դա profile-ի համար է եւ այն նրա համար առանձին պետք է ֆունկցիա գրենք հետեւյալ կերպով։ Այս տեստը պետք է ստուգի, որ եթե կլիենտը, այսինքն մեր user-ը login եղած չէ, այն պետք է իրեն redirect անի դեպի login page, եւ login page-ից միայն login լինելուց հետո նորից այն պետք է redirect անի դեպի profile page։ Հիմա այստեղ, որպեսզի կարողանանք post request-ներ ուղարկել, պետք է client ունենանք նախ HTTP client-ը։ Եվ այստեղ պետք է մենք get request ուղարկենք դեպի profile page, որպեսզի տեսնենք այն կարողանում է մուտք գործել այդ edge-ը թե ոչ։ Մենք եկեք բացատրեմ, թե սա ինչ է նշանակում։ Սա get request է ուղարկում դեպի այս URL-ին, pages application-ի profile URL-ին։ Եթե ես գնամ մեր URL-ները, այսինքն մեր pages-ի URL-ները, այստեղ կտեսնենք մեր profile-ը, այսինքն այն ուղարկելու է get request դեպի այս URL-ին, որն էլ կապնված է մեր profile view-ի հետ։ Եվ եթե ես գնամ այստեղ follow through, դա նշանակում է, որ այն պետք է redirect լինի իրականում, որովհետև մենք login չենք եղել այստեղ, եւ առանց login-ի, եթե մենք ուզում ենք get request ուղարկել, ապա այն պետք է redirect լինի դեպի login page-ը։ Եվ այստեղ եկեք գրենք հետեւյալը։ Այստեղ self-ը երկու հատ եմ գրել, մի հատ պետք է self գրենք։ Եվ այստեղ պետք է գրենք հետեւյալը։ Եկեք բացատրեմ, թե սա ինչ է նշանակում։ Սա այստեղ self assert equal, դա ժառանգել է մեր test case-ից։ Եվ այս ֆունկցիան ժառանգել է test case-ից, այսինքն սա նշանակում է, որ մեր response-ում հետեւյալ object-ում գտնվող այս array-ը պետք է հավասար լինի 302-ի, որը status code-ն է, այսինքն response-ի դեպքում մեր status code-ը պետք է հավասար լինի 302-ի, որը դա redirection-ի status code-ն է։ Եվ դրանից հետո էլ այն պետք է ստեղ նույն search equal-ը օգտագործենք, որպեսզի այն ցույց տա, թե որ URL-ին է այն redirect լինելու։ Եկեք գրենք հետեւյալը այստեղ։ Իսկ այս կոդը այստեղ նշանակում է, որ այն պետք է redirect լինի դեպի այս URL address-ին, այսինքն սա, այս արդյունքը պետք է հավասար լինի այս աջ հատվածում գրվածին, իսկ այս արդյունքը պետք է հավասար լինի 302-ի։ Հիմա իրականում սա fail է լինելու, որովհետև ինչպես տեսնում ենք մեր web կայքում, մենք շատ հեշտությամբ կարող ենք profile page-ը մուտք գործել առանց login-ի։ Եվ երբ որ մենք ավտոմատ կերպով run անենք այս տեստը, այն ցույց կտա, որ մեր ֆունկցիան bug-ի է, այսինքն մեր profile page-ը bug-ի է, այսինքն առանց login լինելու մենք կարող ենք մուտք գործել այդ profile page-ին։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք run անել մեր տեստը։ Այստեղ terminal-ում պետք է run անենք մեր pages-ի տեստերը, որը կկատարենք հետևյալ command-ի միջոցով։ Python manage pi test pages, այսինքն այն run-ը անելու հետեւյալ ֆայլը։ Եվ երբ որ մենք run անենք, ապա կտեսնենք, որ մեր տեստը fail է եղել այստեղ, քանի որ այն redirect չի անում, եւ քանի որ redirect չի անում, այն տալիս է, որ list index out of range, այսինքն մեր իրականում հետեւյալ array-ը մենք չունենք, եւ դա նշանակում է, որ redirect չկա, դրա համար պետք է նախ գնանք մեր profile page-ը եւ հասկանանք, թե ինչպես կարող ենք այս խնդիրը լուծել։
Հիմա այս խնդիրը լուծելու համար մենք պետք է այնպես անենք, որ ամեն անգամ, երբ user-ը փորձում է մուտք գործել profile page, այն redirect անի դեպի login page։ Հիմա այս պահին մենք ամենակարճ լուծումը, որ տեսնում ենք, կարող է լինի այն, որ գրենք մի որոշակի ֆունկցիա, որը մեր բոլոր edge-երը թույլ կտա միայն մուտք գործել login-ից հետո։ Այսինքն այս edge-երը, եթե մենք ունենք, մենք կարող ենք մուտք գործել այս edge-երը միայն login լինելուց հետո։ Եվ դրա համար ասենք տեստանողը կարող է developer-ին ասել, որ մենք հետևյալ խնդիր ունենք, եւ developer-ը կփորձի այստեղ download անել, ասենք ինչ-որ library, որպեսզի բոլոր edge-երը մինչև մուտք գործելը պահանջվի login լինել։ Եվ դրա համար developer-ը կարող է գնալ իր terminal-ը եւ download անել login required library-ն, որը այդ ամեն ինչը կկազմակերպի։ Եկեք անենք դա հիմա։ Եկեք բացենք մեր PyCharm-ը։ Եվ այստեղ developer-ը download կանի login required middleware-ը, որը այդ ամեն ինչը կկազմակերպի մեր համար։ Սա շատ կարճ լուծում է։ Եկեք copy paste անեմ pp command-ը այստեղ։ Այստեղ middleware-ը download անելուց հետո այն պետք է գրանցենք մեր settings PI-ն, որպեսզի այն կարողանանք օգտագործել։ Այստեղ ուրեմն նախ պետք է գրենք հետևյալը, մեր login-ի URL-ը պետք է նշենք։ Եվ դրանից հետո պետք է մենք այստեղ գնանք եւ այստեղ add անենք login required library-ն։ Եվ դրանից հետո այն պետք է նաեւ ավելացնենք այստեղ middleware-ներում, հետևյալը պետք է ավելացնենք authentication middleware-ից հետո։ Եվ այս ամենը անելուց հետո, երբ որ հիմա եթե ես run անեմ մեր պրոյեկտը, եւ այստեղ եթե հիմա ես refresh անեմ մեր profile page-ը, ապա կտեսնենք, որ այն արդեն redirect է անում դեպի login page, որի next-ն էլ արդեն կլինի մեր profile-ը։ Հիմա developer-ին թվում է, թե նա ամբողջությամբ լուծել է այս պրոբլեմը, եւ եթե այն նորից run անի մեր տեստը, ապա կտեսնենք, որ այն pass է արել։ Այսինքն, եթե ես այստեղ run անեմ մեր տեստը, ապա կտեսնենք, որ այն հաջողությամբ pass է արել մեր տեստը, այստեղ run one test եւ okay է իր արդյունքն էլ եղել, այսինքն հետևյալ արդյունքը ամբողջովին նորմալ է։ Սակայն, ինչպես նշեցի, երբ որ դուք ինչ-որ մի հատ ֆունկցիա եք ավելացնում ձեր պրոյեկտին, այն կարող է թերություններ, այսինքն պրոբլեմներ ստեղծել ձեր պրոյեկտի այլ հատվածներում։ Օրինակ, երբ որ մենք login-ի տակ դրեցինք բոլոր ֆունկցիաները, այստեղ մեր ռեգիստրացիան իրականում պետք է ազատ լինի, այսինքն login չի պահանջվում ռեգիստրացիայի համար։ Սակայն, եթե ես հիմա այստեղ կլիկ անեմ մեր registry վրա, այստեղ պետք է run անեմ մեր պրոյեկտը նախ։ Եվ եթե ես refresh անեմ հիմա սա, ապա կտեսնեք, որ անգամ երբ որ ես կլիկ եմ անում registry վրա, այն միևնույնն է login-ի edge-ն է տանում, որը սխալ է։ Եվ ինչպես ասեցի, այ եթե դուք registration page-ի համար էլ ինչ-որ տեստ ունենայիք գրած, այս պրոբլեմին չէիք առնչվի, եւ դրա համար հիմա մենք կգրենք նաեւ մեկ այլ տեստ, որը արդեն տեստ կանի մեր registry ֆունկցիան, այսինքն այն կնայի եւ կտեսնի, որ ռեգիստրացիան իրականում login չի պահանջում։ Եկեք բացենք PyCharm-ը եւ այստեղ եւս մեկ տեստ գրենք մեր register edge-ի համար։ Եվ այստեղ անունը կտանք test access register, եւ ելի մենք այստեղ մեզ պետք է http client-ը։ Եվ պետք է get request ուղարկենք դեպի register edge-ին արդեն։ Այստեղ մենք get request ենք ուղարկում մեր page application-ի register edge-ին, եւ իր assert equal լույսը ելի կօգտվենք։ Եվ այստեղ մենք տալիս ենք, որ response-ի status code-ը կլինի 200, այսինքն առանց login-ի մենք
առանց խնդրի պետք է կարողանանք մուտք գործել դեպի register page-ը, եւ եթե հիմա ես run անեմ սա, ապա կտեսնենք, որ այս մյուսը fail է լինում, քանի որ այս պահին մենք չենք կարողանում մուտք գործել հետեւյալ age-ին։ Եվ եկեք run անենք մեր տեստը։ Python manage PI test pages, եւ եթե run անեմ, ապա կտեսնենք, որ երկու հատ տեստ է run արվել, որոնցից մեկը fail է եղել, այսինքն սա այստեղ ցույց է տալիս, որ assertion 2302-ը հավասար չի 200-ի, այսինքն իրականում սա status code-ը 302-ը, ոչ թե 200, քանի որ այն redirect-ը անում դեպի login page-ին։ Հիմա տեստ գրողը կարող է developer-ին ասել, որ հետևյալ խնդիրը կա, եւ developer-ը հիմա կարող է լուծել այս խնդիրը մինչև ամբողջական կոդը production push անելը։ Ուրեմն այս խնդիրը լուծելու համար ընդամենը մի փոքր փոփոխություններ պետք է կատարենք մեր settings py-ում։ Եկեք բացենք այն։ Եվ այստեղ ընդամենը պետք է login URL-ից հետո ավելացնենք login required ignore path-երը, այսինքն այն path-երը, որոնք պետք է ignore արվեն login-ի համար։ Okay, այսինքն հիմա սա նշանակում է, որ մեր ռեգիստրացիայով սկսվող բոլոր URL-ները կարիք չունեն authentication-ի, եւ եթե ես հիմա run անեմ մեր պրոյեկտը, այո, այստեղ առ մոռացել եմ գրեմ login required ignore path, եւ եթե հիմա ես գնամ մեր web կայքը, եվ եթե հիմա ես կլիկ անեմ registry վրա, ապա տեսնում եք, որ առանց problem-ի ես կարող եմ մուտք գործել register edge-ը, սակայն եթե ես կլիկ անեմ profile-ի վրա, այն արդեն redirect կանի դեպի login page-ը, այստեղ տեսնում եք, որ այն redirect անում։ Եվ այս փոքր project-ից դուք տեսնում եք, թե ինչքան է unit test-ը օգնում բագերից ազատվել մինչև production push անելը։